Միլենա, իմ ձայնը լսվում ա։ Այո։ Ոնց ես։ Recording էր լինում, այսի դուրս գամ, հետո հենց մտնես, նոր կմտնեմ։ Ահա, Արմանն էլ եկավ։ Արման ջան, ողջույն։ Ողջույն, ողջույն։ Ինչպե՞ս եք։ Ընտիր, ընտիր։ Շատ Մեկ լավ է։ վայրկյան։ Ես հենց միացնեմ կամերաս, իրար դեմքով տեսնենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ ձայնը նորմալ լսվում ա։ Միլեն, քոն մոտ լավ ա լսվում։ Շատ լավ լսվում է։ Միլենան էլ ա մեր TA-ներից, այսօր ինքը իմ հետ ա լինելու։ Տենց Բարև Բարև ձեզ, ձեզ, հաճելի բարև անցավ։ ձեզ։ Հարց կանենք։ Նմանապես։ Ես ուղղակի այսօր որպես երկրորդ TA եմ, չմիացնեմ վիդեոս։ Հարմար տեղում չէի։ Բայց հաճելի է Okay։ շատ։ Նմանապես, նմանապես։ Так։ Լսվում ա, okay, եկեք ես էլ մի հատ վիդեոները share անեմ, տեսեք, okay ա ձեր մոտ, լսվում ա, տեսնում եք։ Կամ, Արման ջան, կարող ա դուք մի հատ share անեք ձեր էկրանը, տեսնենք ամեն ինչ նորմալ ա։ Եթե ինչ-որ բան կա, որ ձայնով էլ պետք ա միացնեք, էդ էլ փորձենք։ Չէ, ձայնով բան չունենք ստեղ։ Okay։ Ես լավ տեսնում եմ էկրանը։ Եթե մենակ էս edge-ն ա պետք լինել, թե մենակ, չէ, մենակ սլայդը չի, okay, լավ։ Չէ, սենց սլայդեր ունենք, Ահա։ տեղ GPT-ն ա։ Սաղ բացել եք, ապրեք։ Հա, չէ, սաղ պատրաստ ա իմ Դա մոտ։ ընտիր ա։ Իմ մոտ տենց տարբեր տեսակի շպարգալկաներ էլ կան, էլի, սենց։ Ինչը ոնց, ինչ պրոմպտ պետք ա գրվի, ոնց պետք ա գրվի, և այլն, և այլն, սաղ լինքերը ունեմ։ Ընտիր։ Այս Ուղղակի ստեղ մի բան, շպարգալկաները շատ են օգնում։ Ստեղ մի բան, ուղղակի երևի թե ես իմ edge-ը, հա, մենակ թե կանամ, իմ screen-ը, ավելի ճիշտ վեբ կամերային է։ Փորձեմ share անել։ Zoom-ով կարող եք համ բրաուզերը ինչ-որ կոնկրետ մի պատուհան share անեք, կարող եք ամբողջ էկրանը share անեք, կարող եք մենակ բրաուզերը share անեք։ Չէ, ես ուզում էի, որ մենակ համ էլ վեբ կամերան էլ էլի առանձին share լիներ դրա համար։ Հա, այդ չգիտեմ, ճիշտն ասած, ես չեմ օգտագործում, բայց Ոստեղ այս պարագայում սենց ա բերում։ Տարբերակով ա։ Մի րոպե, ես ձեզ host սարքեմ համ էլ, կարող է էդ էլ կապ ունենա։ Ահա։ Ես մի հատ իմ էջն է փորձեմ։ Մի հատ նայեք, ձեզ մոտ նորմալ լսվում ա ձայնը ու Նորից վիդեոն ողջույն նորմալ ա։ բոլորին։ Հա, լրիվ նորմալ է։ Նորմալ է։ Էս կարանք հենց սրա վրա թողենք, որովհետև հենց մասնակիցները միացան, պետք ա սա դնեմ։ Իսկ լավ, всё, պատրաստ ենք։ Կարաք հանգստանաք, սպասեք, մինչև սկսենք։ Բայց մի հատ նորից էլ կդնեք։ Մի րոպե։ Նորից ողջույն բոլորին։ Ոնց կներեք, մի հատ զանգի պատասխանեմ, դուք նայեք։ Հա, okay, okay։ Okay էր, չէ՞, վիդեոն։ Հա, վիդեոն լրիվ okay է։ Ուղղակի ոնց անենք, որ մենակ իմ էկրանը ստեղ, վեբ կամերան share անի ստեղ։ Այդ ամենակ հարցը ոնց որ թե։ Մի րոպե, ես էսի մի հատ անջատեմ։ Ստեղ լիքը share-ը հնարավորություններ կա, advanced ինձ թվում է դրա մեջ է, դա second կամերա կա, երկրորդը։ Մի հատ կփորձեք այդ դրանով։ Բարև Պիտի սենց ձեզ։ անենք։ Привет։ Ողջույն։ Ոնց եք։ Լավ ենք, դու ասա։ Էս ինչ լավն է կամերատ։ Բա, թանկով եմ առել։ Բա, բայց միկրոֆոնը Ապա հեչ, հա։ Ա, միկրոֆոնը չէր երևում։ Վայ։ Դեռ հետ մերվել է։ Ա, բայց շատ թույն է, դզեց։ Ընտիր։ Անահիտ ջան, ողջույն։ Привет։ Ինչպե՞ս Էն ում ես։ գլուխն է։ Էն գլուխը։ Հա, գլուխը։ Հանդակը։ Հա, սպասի։ Լավ եմ, Իրինա, Ան դու վեբ ոնց ես։ կամերա share անելու փորձ ունես։ Լավ, ապրես շատ։ Վեբ կամերա share անել։ Օ, գլադիատորենք Ես sense բաներ էլ եմ սարքում, էլի։ Ասում եմ գլադիատորենք են եկե։ Հռոմեական էլ ունեմ դեռ։ Ոչ, այդ կայք մտածեց։ Մի րոպե, էս մենք հիմա տեսնում ենք Արմանի էկրանը, չէ՞։ Արմանի էկրանը լավ տեսնում ենք, իրեն լավ տեսնում ենք, ձենը լսում ենք։ Ինչն է պետք մեկ էլ ստուգել, երևի մի հատ звук միացնենք, տենենք share Звук sound-ը, Արմանը okay։ ասեց ինքը իրան պետք չէր, իմ մոտից ստուգեցինք, իմը okay էր Okay, վիդեոն։ ճիշտ է։ Good, շատ լավ է։ Մենակ մի պա, ոնց անենք, որ նաև վեբ կամերան ստեղ էլ էլի երևա իմ մոտից։ Իմ վեբ կամերան երևում է հիմա ձեզ։ Այո։ Հա, всё, okay, okay։ Okay։ Քո մոտ ինչքան կարաս այդ Zoom-ը թաքցրու, որտեվ դաս տալուց ահավոր խանգարում է։ Չնայած դու երկրորդ մոնիտոր ունես։ Հա, կարաս երկրորդ մոնիտորին գցես, որ ոտոտակ չընկնի։ Շատ թույն է։ Այսինքն հիմա որ տեսնում ենք, վեբ կամերայով ենք տեսնում քեզ։ Այո։ Հա, Այն okay։ աջ ներքևը դրած Մտածում էի մի հատ ոնց վեբ անենք։ Okay։ Դե թե սա Չգիտես ինչ։ okay է։ Էսի ա իմ մոտ բարձրացավ Արման ջան, վերև։ մեկ էլ եթե Pigeonhole-ը չես բացել, էդ էլ բացի, հեսա չաթում էլ մի հատ էլ կուղարկեմ, հենց էս Zoom-ի չաթում։ Սխի էլ լռվել ստեղ իմ մոտ։ Ինչն է լռվել։ Այս ա, մի վայրկյան, երևի մի հատ սենց stop տամ, մի վայրկյան։ Էս միկրոֆոնը դեր թազա։ Հա, միկրոֆոնը, հա, վեբ կամերան։ Սա կարաս վայրենի ռիլեր նկարես։ Միլենա, էս քո առաջի օնլայն դասն ա որպես TA։ Ավելի Այո։ ճիշտ այսօրվա TA է Իլոնա։ Կներես, Այսօրվա TA առաջինն Էլանան, էլ չի։ դրա համար ես կողքից եմ այսօր, մի հատ հետևեմ։ Ինքը Առաջին TA-ի շաբաթ։ TA-ն է։ Հա, դե շատ extended team ենք դառնում։ Ես անդադ նայում եմ, մարդ չի ավելացի, հանգիստ խոսենք, թե չէ։ Ավելանան է, կարանք շփվենք մինչև։ Այդ սկզբի վիդեոն Վահանին ասել եմ մի հատ ուրիշ վերսիա սարքի, Կարող ենք մի երկու օր էլ այդ դնենք, հետո կփոխենք։ Ուզում ենք մի հատ լինի, որտեղ մեր բանից, պոդքասթից բանից էլ կադրեր կլինեն։ Ա, թույն կլինի։ Բայց կասես 10 րոպեանոց լինի, էլի, միանգամից։ Հա, լավ ես ասում։ Ուզում էի ասել, Վահանը ստեղ չի։ Ասեմ։ Ա, մի հատ սենց հարց։ Բանի հետ կապված։ Veo-ի հետ կապված։ Ինքը ամսական 5 հատ է թողում։ Չէ, չատ, ուրիշ չատ ես բացում, էլի օգտագործում ես։ Հա։ Սենց նորից ես գալի, իրեն օգտագործում ես։ Այդ որտեղ ես կարդացել։ Լսի, նոր Veo 2-ի վրա գցեցի, տվեց, որ գեներացիաները սպառվել են։ Էլ նորից փորձի այդ նոր չատով։ Նայ, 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 5 հատ է տալ։ Օ, օ, էս ուրեմն փոխվել է։ Հա, բայց ասում է 10-ից 5-ն ես օգտագործել, ասեն 10 է տալիս։ Չէ, բայց նայ, դու դրանից հետո API պետք է բան անես, ավելացնես։ Հետա պահը։ Օ, հասկացա։ API-ն է, որ ավելացնում ես, դու պիտի կրեդիտնի կարտոչկան իրան կցես, մի խոսքով այնտեղ երկար պրոցես է, էլի։ Բայց ես միշտ բան է, AI Studio-ն 300 դոլարի ձրի API է տալիս։ Հա, բայց հետո դե որ կպցրել ես բանը, ասա կարտոչկան կպցրել ես, կարա առանց քեզ ասելու էլ տանի։ Հա, սպառվելուց հետո կարա։ Ես բան եմ արել, այստեղ մի հատ էլ եմ բան բացել ուրիշ։ Ես, так։ Մի հատ ուրիշ account-ով էլի։ Հա, որ մարդս եթե սպառվի, այդտեղ անես։ Այդ լայֆհաքն էլ կարող ենք ասենք, մարդը մի յոթ հատ account ունեն, ոնց էլ չլինի։ Բայց իրականում թույն է, որ մենք էս իրենց պատմում ենք, էլի, հիմա տենց նես չի, մարդիկ կարող են ձրի որակով վիդեոներ ստանան, փորձելու համար ահագին օգտակար է։ Խոսքով, էսի սենց, էսի սենց, էսի սենց։ Всё, դե կարանք գնանք։ Մեկը մեր մոտ միշտ էլ այդ ֆոնտերի խնդիրը լինելու է, գիտես, այստեղ էս Գամայում։ Գամայում։ Դե նայ, ես ճիշտ կարանք Canva էլ անենք։ Իրականում մեր պրեզենտացիաները համ Gamma են, համ Canva, բայց սովորաբար այդ մի հատ mindset-ի դաս ունենք, էդ ենք Canva արել, մնացածը սաղ Gamma են։ Ինքը տենց շատ հեշտ է edit լինում, մանավանդ լինկեր բան preview-ով կամ embed արած դնում ենք, ահագին արագ է ստացվում, հետո դիզայնն էլ ադապտացնում է, դրա համար էս ենք նախընտրում, բայց այդ вообще կրիտիկական չի, կարանք օրինակ տենց full կիսվենք էլի, երբ պետք է Canva, երբ պետք է Gamma։ Կսացի բանում, Canva-ում արդեն մի հատ template ունենք, այ քեզ բանի դիզայնով։ Եթե որոշես Canva ես ուզում գնաս, ես այդ դուպլիկատ կանեմ, կտամ քեզ, վրան կհավաքես։ Okay։ Լիսն կզամ։ Անահիտ ջան, խնդրում եմ ձեր Slack-ը ստուգեք։ Հիմա։ Շնորհակալ եմ։ Սենց ավելի լավ չի։ Հա, ավելի լավ է։ Այդ գլուխներն էլ են լավ երևում։ Արման ջան, դու Slack ունես։ Չէ։ Լավ։ Ինչի՞։ Բանը, թիմային կոմունիկացիան հիմնականում Slack-ով ենք անում, ես մտածում եմ բոլոր ուսուցիչների համար էլ մի հատ channel ունենանք, համ սաղս այդտեղ լինենք, իրար ճանաչենք, համ շփվենք։ Մի հատ հասկանամ, կարող է բոլորիդ հրավիրեմ Slack, այդտեղով էֆեկտիվ լինի։ Տարբեր կանալներ ունենանք, know-how-ներ, AI էքսպերիմենտներ։ Թե չէ հիմա տենց շատ բան է, չափակենտրոն ենք էլի, կեսը WhatsApp, կեսը Telegram, կեսը Slack։ Հա, բայց ես մի հատ ջոկեմ, քեզ կասեմ։ Մի բանի մեջ ա պետք նորվի էլի։ Բայց երբևէ օգտագործել ես, ծանոթ ես։ Հա, ոչ։ Հա, twin, okay։ Այդ construct-ում եմ աշխատել, ոնց կարամ Slack-ի հետ ծանոթ չլինեմ։ Հա, այնտեղ Slack-ով եք շփվել։ Հա, Slack էր սա։ Էլա, այս ուղարկածը տեսա, պետք է խոսնակի մեյլով, չէ՞ լինի, եթե հա, ապա հա, Գևի մեյլով, Գևը Ինձ թվում է զուտ բիլետը ուղարկելու համար է, ես տենց եմ կարծում, բայց երևի Գևինով անեմ, հա։ Նավսակի Գևինով արա, ինձ թվում է հեսա էլի է տվյալներ ուզելու։ Okay, հա, էսի հələ առաջի էջն է, մի քանի էջ կա։ Լավ, ուրեմն Գևինով անեմ։ Ես պրեզենտացիան դեռ չեմ սարքել, բայց այսօր էդ էլ կանենք, կուղարկենք։ Հիշում ես, չէ՞, որ այսօր է վերջերը։ Հիշում եմ, այո։ Գևի մեյլը հիշում ես, այն գիր Գև շնիկ Ռեարմենիա։ Գևորգ, չէ, չէ, Գևորգ։ Գևորգ շնիկ rearmenia.com։ Օ, ես ուզում էի տնայինները ստուգեի, կես հատ մնաց։ Լավ, զուգահեռ են առաջի դասի տնայինները նայեմ, որ մի քիչ գով եմ ասում, օգրեք։ Արման ջան, դու քանի տարի է վիզուալների մեջ ես։ Մոտավորապես մի 13-14։ Ոյ քո։ Բա։ Դե տենց կասեմ։ Okay։ Շա, լավ, պատկերացնում եմ։ Ես դու թեթևի մեջ քեզ կներկայացնեմ, դու կխորանաս։ Բան կանենք, ուրեմն, так, այս ինչի է, այս sharing-ի զրթիկը մնացել։ Կստատի, կուզես քեզ մի հատ բան ասեմ, կարող է օգտակար լինի։ Այս գամայի մեջ, որ S-ն ես սեղմում, ինքը այս ինձ է բացում։ Հա, թիթիզ ձևերով, հա։ Հա, համ թիթիզը, համ էլ կախված բանից շատ օգտակար է։ Մեկ-մեկ որ դու ինչ-որ սլայդ ունես, որի վրա տարբեր կոմպոնենտներ կա, հա, ես ամենաշատը էդ եմ սիրում սրա մեջ, որ չի շեղում իրանց ուշադրությունը, հերթով ինչից խոսում ես, էդ ես ցույց տալիս։ Հա, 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 շատ կայք բան է։ Նույն։ Ուրեմն ստեղից հետո անելու ենք, LLM-ներով ենք աշխատելու, այսինքն կօգտագործենք GPT-ին ու Google AI Studio-ն։ Դրանից հետո մի հատ կարանք հարց պատասխան անենք։ Այսինքն էս էլ ենք անցնում, էս էլ ենք անցնում, ստեղից արդեն սկսելու ենք արդեն աշխատելը։ Հենց անցնենք Midjourney-ին, այսինքն էս Midjourney ու diffusion մոդելի ու բանի էլի LLM-ի մեջտեղը մի հատ հարց ու պատասխան կարանք անենք, Midjourney-ին կանենք, կվերջացնենք, նոր դրանից հետո մի հատ է կարանք հարց պատասխան անենք։ Էս, չէ, այսինքն հա, Sora-ն էլ ենք անելու։ Դրանից հետո ստեղ կարանք հարց ու պատասխան անենք, մինչև բան անելը, վիդեոներին անցնելը։ Ու ստեղ արդեն սրանից հետո էլ կարանք մի հատ հարց ու պատասխան անենք։ Ես քեզ հենց հարց ու պատասխանների ժամանակ հիշեցնեմ, թե կուզես 5 րոպե առաջ ասեմ, որ 5 րոպեից հարց ու պատասխան է։ Չէ, կարաս հենց տեղում էլ ասես։ Okay։ Մեր մոտ տես շատ-շատ ֆիքսած է, հենց ժամայինով։ Չէ, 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 вообще չէ, կարաս արխային ճկուն լինես, տենց, եթե օրինակ ես ասեմ ժամն է, բայց դու հələ մի 3 րոպե ասելիք ունես, կարաս լրիվ ավարտես հետո։ Okay։ Մեկ է սրանք PDF-ով կտամ։ Բան ենք արել, ես գիտես ինչ եմ արել, քո պրեզենտացիան դուբլիկատ արեցի, մեր community երեխեքը միշտ download են անում, Drive-ում դնում են, էլի, պրեզենտացիան ու recording-ը, որ այդ երկուսն էլ իրանք ավելացնեն դասից հետո, էլ քեզնից չուզեն։ Թույն, թույն։ Մեկ էլ քեզ մի բան էի մոռացել ասել, դասից անմիջապես հետո, չնայած երևի տեսել ես recording-ը, դասից անմիջապես հետո տենց մի հատ survey ենք դնում, որ իրանք իրանց կարծիքն են գրում դասի մասին, էդ էլ վերջում Էլան կմիացնի։ Recording-ների մեջ չեմ տեսել, գիտես։ Ա, երևի կտրում Կարող է են կտրում երեխեք են։ այդ։ Ա, չեմ, ես էլ recording չեմ նայել։ Այսինքն դասը ավարտեցինք, մնում ենք հələ։ Չէ, չէ, ոնց որ վերջի մի րոպեին ասում ենք, դե գնահատեք այսօրվա դասը, ձեր կարծիքը ասեք, էդի հենց Zoom-ում ա բացվում, ու այդտեղ հաջող ենք անում, call-ը զուտ չենք անջատում, ով դեռ շարունակում ա լրացնել, լրացնում ա, բայց մենք տենց անմիջապես կամերա, բան, միկրոֆոն անջատում ենք։ Անուշ ջան, привет։ Բարև, Անուշ ջան։ Ոնց է։ Ողջույն, Անուշ ջան։ Լավ ենք, դու ոնց ես, լավ պատրաստված ենք, ոնց տեսնում ես։ Հա, շատ շատ ուրախ եմ։ Բա մասնակիցները մեր ուր են։ Պրոբկայի Այսքանով մեջ են ենք հիմա։ այսօր։ Թիմով մտել ենք։ Իրենք waiting room ունեն, սպասում, Չէ, հա, չունեն։ Մենք չունենք տենց բաներ։ Միջանցք չունենք։ Անցած անգամ շուտ մտել Արի էինք, այս հազար։ setup-ներն էինք անում, մեկ էլ մի հոգի տենց տենանք մեջն է արդեն, անց 30 քանիս էր։ 6 ամիս առաջ ես պանիկա էի անում, հիմա սկսում եմ շփվել հետները, որ մտնում են, շատ կայֆ ա։ Բարև, Անուշ ջան։ Ան, այդ վիդեոների մասով, հա, գնահատելու մասը կտրած ա, ես դե որ նոր եմ նայել, չկա այդ վերջի հատվածը։ Ոնց որ միանգամից հաջող անելուց անջատվում ա։ Okay։ Հա, շատ լավ ա, տրամաբանորեն անջատվում է։ Արման, դու երկու ոնց որ մոնիտորով ես, հա, հիմա։ Կամերան այս մեկի վրա է, ճիշտ հասկացա։ Ահա։ Այո, այո։ Даже սեղանի վրա է, ոչ թե մոնիտորի, չէ՞։ Արմանի setup-ը անգիր գիտենք արդեն։ Նորից ողջույն բոլորին։ Աղջիկ ենք ունենալու։ Ջեկոս ինձ շատ ա օգնում։ Նորից ողջույն բոլորին։ Աղջիկ եմ ունենալու։ Ջեկոս ինձ շատ ա օգնում։ Այսպես ես նայում եմ, կարում ես, Море буря, море бою ураган. Սևան ստարտափ Պատահված է։ Ընդամենը գիտեք, Ժամացույց, և կենտրոնանալ ավելի Այնքան ավելի Նորից ողջույն բոլորին։ Աղջիկ եմ ունենալու։ Ջեկոս ինձ շատ ա օգնում։ Այսպես ես նայում եմ, կարում ես, Ընկերներ ջան, բարի երեկո բոլորին։ Հուսով եմ լավ եք։ Այսօր շատ-շատ հետաքրքիր դաս ենք ունենալու։ Մեր ամենաէսթետիկ դասն է լինելու։ Սովորելու ենք իրար հետ շատ տպավորիչ, ոնց որ մենք ենք սիրում ասել, հազար բառի տեղ խոսող վիզուալներ գեներացնել։ Ուզում եմ խնդրել, ում հարմար է կամերաները միացնենք, որպեսզի մենք նաև ձեր դեմքերը ու էմոցիաները տեսնենք ընթացքում։ Ու հիշեցնեմ, որ ինչ հարց լինի, անպայման հիմա հղումը կդնենք չաթում, այս գործիքի մեջ գնաք գրեք, որովհետև ընթացքում 4 անգամ ունենալու ենք հարց ու պատասխան։ Ու այսօր իրականում մեր մոտ մի քիչ բացառիկ օր է, որովհետև այսօրվա մեր ուսուցիչը Արմանն է Մկրտչյան, ով նոր է միացել IQSBan թիմին, ու այսօր իր առաջին դասն է լինելու, դուք էլ են առաջին երջանիկներից եք, որ Արմանի դասը առաջին անգամ լսելու եք։ Արմանը արդեն 10 պլյուս տարի վիզուալների մեջ է, այդ իրականում շատ տպավորիչ է, ու ես տենց համոզմունք ունեմ, որ առհասարակ AI գործիքները տենց անգամներ ավելի էֆեկտիվ են հենց մասնագետների ձեռքին։ Օրինակ, ես, չլինելով վիզուալ արտիստ, կարամ նորմալ նկարներ ստանամ AI-ների հետ, բայց վիզուալ արտիստները տենց բժական նկարներ են ստանում, այսօր կփորձենք նաև Արմանի այդ փորձը իրանից վերցնել, կիսել Արմանի փորձը մեր գլուխ բերել։ Մի խոսքով, Արման ջան, դու արդեն քեզ մի քիչ ավելի մանրամասն կներկայացնես ու ուզում եմ սկսենք այսօրվա դասը։ Ուշադիր եղեք, լիքը, լիքը հետաքրքիր բաներ ենք սովորելու ու վաղը անպայման մինչև օրվա երկրորդ կես ուղարկելու ենք ձեզ թե պրեզենտացիան, թե այսօրվա դասի ձայնագրությունը։ Դե ինչ, սկսենք, մերսի, շատ մերսի, Անահիտ ջան։ Սկսենք այսօրվա դասը։ Այսօրվա դասը մենք ունենք մի հատ խորագիր 1000 բառի տեղ խոսող վիզուալներ։ Դասը վարելու եմ ես, արդեն Անահիտը ներկայացրեց ինձ։ Իմ անունը Արման Մկրտչյան, CGI և AI generalist եմ, 3D քանդակներ եմ անում, motion designer եմ ու այդ ամեն ինչը նաև դասավանդում եմ։ Եկեք անցնենք, իմանանք այսօր ինչ ենք անելու։ Անելու ենք նկարների գեներացիա, օգտագործելու ենք LLM-ներ, այսինքն Large Language Model-ներ, նկարների գեներացիա ենք անելու text to image diffusion մոդելների հետ, ու ավելի կոնկրետ Midjourney-ով ենք աշխատելու և անելու ենք վիդեո գեներացիաներ Kling AI և Veo 2-ում։ Մի փոքր մի հատ նախապատմություն, հա, այս ամեն ինչը որտեղ էր ու հիմա որտեղ ենք գտնվում հենց այս պահի դրությամբ։ 2022 թվականին Midjourney-ն թողարկեց իր երրորդ վերսիան, տեսնում ենք սենց նման տեսակի պատկեր ունենք, աղավաղված պատկեր ունենք, ու այս ժամանակ բոլորը շատ սկեպտիկ էին մոտենում, հա, ընդհանուր AI-ին ու բոլորը շատ կասկածում են, որ այս ամեն ինչը ինչ-որ մի լավ տեղ կտանի, բայց իրականում ընդամենը 6 ամիս հետո, երբ որ Midjourney-ն թողարկեց իր արդեն չորրորդ վերսիան, ունենք նման տեսակի պատկեր։ Ի դեպ ասեմ, պատկերներն էլ կարող եք տեսնել, արդեն իրանք չափերով էլ են տարբերվում, ստեղ 256, 256 պիքսելների քանակն է և ստեղ արդեն 512, 512 aspect ratio-ն է։ Անցավ 3 տարի այդ ամեն ինչից հետո և արդեն ունենք նման տեսակի պատկեր, այսինքն ունենք prompt, որ ուղղակի, հա, սենց տղամարդը և կինը գրկախառնված են, ստեղ ունենք արդեն նման տեսակի ֆոտոռեալիզմ, կարելի ասել, հա, հենց լուսանկար որպես այդպիսին ունենք։ Մի խոսքով, տեսնում ենք, որ շատ արագ է այս ամեն ինչը զարգանում ու իրականում շատ ճիշտ ժամանակն է այս ամեն ինչը հենց հիմա սովորել, որովհետև եթե ընդամենը 3 տարվա ընթացքում նման տեսակի գործիքը, նման տեսակի առաջընթաց և էվոլյուցիա ունի, ուրեմն պատկերացրեք ինչ է կատարվելու մի քանի տարի հետո, նենց որ ամենաճիշտ ժամանակն է այս ամեն ինչը հասկանալ ու սովորել։ Բերել եմ մի քանի տեսակի, հա, բան, որ կարողանաք պատկերացնել, հա, ինչ կարանք հիմա անենք այս գործիքների հետ։ Նման տեսակի նկարներ կարող ենք գեներացնել, կոնցեպտներ կարանք գեներացնենք, ֆեշնի հետ կարա այդ ամեն ինչը լինի։ Մի խոսքով, ստեղ որպես այդպիսին սահմանափակումներ չունենք, սահմանափակումները մեր մոտ միշտ մեր գլխում է։ Նենց որ այս գործիքը թույլ է տալիս մեզ ուղղակի այն ինչը, որ մենք պատկերացնում ենք, միանգամից ստանանք։ Խոսքը չի վերաբերվում մենակ լուսանկարներին, տարբեր տեսակի իլյուստրացիաներ կարանք անենք, օրինակի համար գծանկարներ կարանք ստեղծենք, կոմիքսներ կարանք ստեղծենք, եթե զբաղվում եք իլյուստրացիաներով և կոնցեպտ արտեր եք անում, կարող եք նույնիսկ ձեր կոնցեպտների վրա իրանց սովորացնեք, իրենք նաև կարող են նման տեսակի պատկերներ գեներացնել։ Սկսելու ենք մենք այսօրվա մեր դասը LLM-ներից։ LLM-ների հետ կարծում եմ արդեն աշխատել եք, պատկերացում ունեք իրանցից ինչ են ներկայացնում, աշխատելու ենք Sora-ով և Nano Banana-ով, ու ոնց ենք խոսում, հա, LLM-ների հետ, այսինքն սովորական չաթի նման, հա, մենք ազատ կարանք շփվենք, ազատ կարանք նկարագիր տանք, մենք ինչ ենք ուզում այդ ամեն ինչից ստանանք։ Ստեղ ունենք հետևյալ պատկերը, այսինքն ստեղ հանձնարարություն եմ տվել Սորային եւ Նանո Բանանային, ուղղակի Սորային ասել եմ, դու ոնց ես քեզ պատկերացնում որպես մուլտ պերսոնաժ, ինքը նույն ձև նման տեսակի նկարագ է ներածրել, իսկ Նանո Բանանան նման տեսակի նկարագ է ներածրել։ Այսինքն իրենց հետ շփվելը շատ հասարակ է, շատ պարզ է, շփվում ենք նենց, ոնց որ սովորական չաթով կարանք շփվենք։ Եկեք մի հատ քննարկենք, հա, այս գործիքները ընդհանուր, հա, մեր casual իրավիճակներում ոնց կարանք օգտագործենք ու ինչեր կարանք ստանանք։ Կարանք սոցիալական մեդիայի կոնտենտներ գեներացնենք, նվերների համար կարանք ինչ-որ բաներ մտածենք, պրոֆիլ նկարների համար կարանք աշխատենք, ինտերիեր գաղափարներ, հագուստի ու ոճի փոփոխումներ կարանք անենք։ Օրինակ նման տեսակի բան ունենք, ի դեպ այս սելֆիի վրա մենք եւս էլի աշխատելու ենք, ի դեպ կարող եք դուք էլ ընթացքում, դասի ընթացքում, հա, բացել ու նման տեսակի աշխատանքներ մեր հետ միասին անել։ Ստեղ ունենք տարբերակ, որպես պրոֆեսիոնալ իրավիճակներում ոնց կարանք աշխատենք իրանց հետ, կադրաշարի ստեղծում, կադրաշարը դա նույն ինքը ռասկադրովկա կամ storyboard ոնց հարմար ա ձեզ, գովազդային հոլովակներում, անիմացիոն ֆիլմերում, motion design-ում, կոմիքսների եւ գրաֆիկական վեպերի պլանավորում եւ իհարկե այդ ամեն ինչը որ անում ենք, նաեւ կարանք օգտագործենք տպագրության մեջ։ Ստեղ ուրեմն ունենք օրինակ, ну, արդեն կարծում եմ բոլորի կողմից արդեն ծանոթ է արդեն այս ինչ է իրանից ներկայացնում, հենց շունն ու կատուն ենք ստեղ օրինակը վերցրել։ Եղել է հետևյալը, մենք ստեղ ունենք սենց թեթև պրոմպտ ունենք, պրոմպտը հետևյալն է, ես ունեմ սցենար եւ ուզում եմ, որ դու storyboard կադրաշար պատրաստես մոտ 6 նկարից։ Դրանից հետո իրան ուղարկել եմ շունն ու կատվից մի որոշակի հատված ու տեսնենք ոնց է այս ամեն ինչի հետ ինքը աշխատել։ Ուրեմն ունենք նման տեսակի նկար, սա Նանո Բանանա անան է արել։ Հետևյալն է, այստեղ տեսնում ենք, որ հետաքրքիր ձևով է ինքը այդ ամեն ինչը պատկերացրել, հենց ձմեռը պատկերացրել, պատկերացրել է, որ շունը գալիս է, ինչ որ մորթի է իր ձեռքը, կատուն ստեղ է, նույնիսկ ստեղ պայմանավորվում են։ Ի դեպ, այս դետալն է շատ հետաքրքիր ինքը գեներացրել, հավանաբար, որ այնտեղ տողում ենք, չէ, ուրբաթ օրը համեցեք տար։ Հավանաբար երևի այդ պահն է, դրա համար ինքը ստեղ սենց կալենդարը ավելացրել է, բայց իր մոտ մի քիչ սենց ավելի հետաքրքիր է ստացվել, եթե երևի նրանից է, որ ամբողջությամբ չեմ ուղարկել, ստեղ սենց որ սենց happy end ունենք էլի, մի խոսքով վերջում գդակը պատրաստ է լինում։ Ինչը վերաբերում է Սորային, Սորան էլ ասենց գեներացրել, բայց էլի իր կողմից որոշակի բաներ է ավելացրել, բայց ինչևէ էլի հետաքրքիր է ստացվել, ի դեպ ասեմ, որ ընդհանուր իրան հանձնարարություն չի տրվել, թե ինքը ոնց է պետքա գեներացիա անի, այսինքն ինչ ստիլով պետքա գեներացիա անի, բայց նման միանշանակ դուք էլ կարող եք այդ ամեն ինչը ձեր կողմից ավելացնել, այսինքն ամեն մեկը արել է նենց, ոնց որ ինքը ավելի հետաքրքիր է տեսնում։ Այսինքն ստեղ ունենք գծանկար, ստեղ ունենք, ու կարելի ասել, նենց դիսնեական, հա, 70-ականների ստիլի նկար։ Հետևյալն է, երբ որ ես իրան ուղարկեցի, հա, այսինքն այս սցենարը իրան ուղարկեցի, այսինքն պրոմպտը իրան ուղարկեցի, որից հետո ներքևում գրեցի, թե կոնկրետ որ մասն եմ ուզում, որ ինքը գեներացնի։ Սա Gemini-ի պատասխանն է, ինքը ասել է, հա, հրաշալի է, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ու առաջարկել է 6 նկարի, հա, փոքր սենց անվանումները, ինչը ոնց է պատկերացնում։ Հենց որ ընթացքում էլ դուք կարող եք իր հետ աշխատել, իրան ասել, չէ, ուզում եմ օրինակի համար 6-րդ նկարը մեր մոտ մի քիչ ուրիշ լինի։ Մի խոսքով, LLM-ների ամենամեծ պլյուսը հենց այն է, որ ընթացքում հնարավոր է որոշակի քննարկումներ իր հետ անել։ Դե ինչ, եկեք սկսենք, ուրեմն անելու ենք գեներացիաները մեր արդեն կարծում եմ բոլորի կողմից արդեն սիրված ChatGPT-ում եւ Google AI Studio-ում ենք անելու։ Հետևյալն է, ես ուրեմն եկեք հենց իմ selfie-ի օրինակով, ուրեմն ինչ ենք անում, բացում ենք folder-ը, գտնում ենք այն selfie-ին կամ այն նկարը, որի վրա ուզում ենք աշխատենք, ուղղակի վերցնում ենք ու շպրտում ենք ստեղ։ Drag and drop։ Ինչը վերաբերվում է Google AI Studio-ին, եթե Google AI Studio-ն բացել եք, բայց ուզում եք հենց Nano Banana-ով աշխատել, ի դեպ ինքը default-ով էլ կարա աշխատի Nano Banana-ով, բայց կարող եք այստեղ էլ նաև ընտրել Nano Banana և այստեղից արդեն կարող ենք ընտրել և տեղադրել նկարը։ Ինչ ենք անում, այստեղ ունեմ արդեն պատրաստի պրոմպտեր, ի դեպ ասեմ, LLM-ների շատ մեծ մինուսը, պլյուսը այն է, որ իր հետ կարող ենք հանգիստ հայերենով շփվենք։ Նույնը վերաբերում է թե Google AI Studio-ին և թե ChatGPT-ին։ Օրինակի համար կարող ենք ստեղ ավելացնել, որ հետևյալ պրոմպտը՝ ավելացրու օպտիկական ակնոց այս լուսանկարի տղամարդու վրա։ Եկեք մենք հիմա այս հրահանգը կուղարկենք ստեղ ու միաժամանակ նույն հրահանգը կարող ենք ուղարկել Google AI Studio-ին։ Մեկ վայրկյան ստեղ մեր մոտ սենց անենք։ Ու տեսնենք ամեն մեկը այս գործիքը, հա, ամեն մի LLM ոնց այս լուսանկարի հետ կաշխատի, տեսնում ենք, որ արդեն Google AI Studio-ն արդեն արեց աշխատանք ու ավելացրեց օպտիկական ակնոց ոնց որ ուզում էինք։ GPT-ն դեռ աշխատում է։ Ի դեպ, հենց Nano Banana-ի առավելություններից մեկը իր արագությունն է։ Այո։ Տեսաք, ընդամենը 11 վայրկյանում ունենք արդեն իր գեներացիան։ Այո։ Նույնիսկ հիմա կարող ենք շարունակել արդեն, ստեղ էլ կարող ենք շարունակել աշխատել։ Ինչ ենք արել, գրել ենք զուտ հայերենով, հա, փոխիր այս լուսանկարում տղամարդու շապիկը և դրա փոխարեն թող լինի գունավոր վերնաշապիկ։ Տեսնում ենք, չէ, ինչքան հեշտ է իրականում իր հետ աշխատելը։ Ստեղ մեր մոտ GPT-ն դեռ մտածում է։ Քիչ-քիչ բան, unboxing է անում, քիչ-քիչ։ Հա, ինձ unboxing է անում քիչ-քիչ։ Ստեղ արդեն են մի քանի վայրկյանում ինչքան ունենք, հա, 20, սա ընդհանուրն է արդեն հաշվարկ անում, այսինքն կարելի ասել, հա, 16 վայրկյանում ունենք նման տեսակի պատկեր։ Դե հիմա արի մարդկանց համոզի, որ այս ակնոցներով չես կամ այս վերնաշապիկով չես, էլ իրենց ֆոտոռեալիզմը ապահովում։ Ահա։ Ունենք նման տեսակի պատկեր, բայց ես ուզում եմ ստեղ մի շատ կարևոր մի բայց կա, որի մասին պետք է խոսենք։ Եկեք ես մի հատ նաև կբացեմ հենց օրիգինալ նկարը ու ընդհանուր մի հատ կհամեմատենք, հա, ինչ ունենք, թե ինչ ունենք և ինչ ստացանք։ Տեսնում ենք, որ ավելացրել է, հա, ստվերները, ֆոտոռեալիզմը լրիվ տեղն է, ընդհանուր գունային պատկերն էլ է, օքեյ, բայց մի քիչ ակնոցը ավելի արտահայտիչ է երևում։ Եկեք մի հատ էլ փորձնական մի հատ տեսնենք ստեղ ինչ ունենք։ Կարելի ասել երկուսն էլ ֆոտոռեալիզմ ապահովել են, բայց իմ կարծիքով Google AI Studio-ն մի քիչ ավելի լավ է աշխատել, որովհետև նույնիսկ ստեղ ունենք դետալներ, հա, ոնց որ սենց ակնոցը մաշկի հետ կոնտակտի մեջ է, բավականին ֆոտոռեալիստիկ է ստացվել։ Ի դեպ ասեմ, որ բա հետևյալն է, ես արդեն, քանի որ Google AI Studio-ով արդեն աշխատում եմ, երբ որ դուք առաջի անգամ փորձեք իր հետ աշխատել, փոքրիկ հուշում ա լինելու, ու դրա մասին էլ կխոսենք իհարկե, բայց դա խոսելու ենք դասի վերջում, փոքրիկ հուշում ա լինելու, որ երբ որ դուք օգտագործում եք այս գործիքը, դուք միանշանակ, կարելի ասել, հա, ասենց չակերտավոր ստորագրում եք նրա տակ, որ այդ նկարների հետ կապված իրավունքը ձերն է և իրավունք ունեք դրա հետ աշխատելու։ Այսինքն չենք անում ուրիշի, հա, սելֆիների վրա չենք աշխատում, աշխատում ենք մեր սելֆիների վրա, այդ պարտադիր խնդրում եմ միտեղ այստեղ պահում ենք այդ պարտադիր։ Եկեք լավ, մեկ էլ այս ChatGPT-ում էլ նաև հրահանգը տանք, որ ինքն էլ ստեղ էլ անի նաև վերնաշապիկի հետ կապված, հա, փոփոխությունը, որտեվ ինձ հետաքրքիր է ինքը ոնց կարա սրա հետ աշխատի, ու մի հատ կտեսնենք, հա, անդադ գեներացիաներից հետո ինքը ոնց իրան կդրսևորի։ Ну, արդեն պատկերացրեցիք ոնց է աշխատում Google AI Studio-ում, հա, այսինքն ինչ արագություն է ապահովում։ Մենք արդեն ստեղ երկու լուսանկար ենք գեներացրել, մեր մոտ դեռ Google ChatGPT-ն դեռ աշխատում է, բայց եկեք ժամանակ չկորցնենք ու եկեք հետևյալը անենք, մենք կարանք սենց դուպլիկատ անենք մեր chat-ը և սկսենք մի ուրիշ բանը գեներացնենք։ Եկեք հետևյալը անենք, եկեք այն լուսանկարը, որը որ ունենք, դա վերցնենք որպես հիմք, այս լուսանկարը վերցնենք որպես հիմք և ստեղծենք մուլտ պերսոնաժ։ Տեսնենք սրա հետ ոնց կաշխատի։ Ուրեմն հետևյալն է։ Մենք ուղղակի, ну, կոնկրետ ես իմ պարագայում ես ուղղակի copy paste արեցի, բայց դա ձեր պարագայում պարզվում մի քիչ typing ենք անելու։ Հետևյալն է, ուրեմն ստեղծիր մուլտ հերոս, որը նման կլինի լուսանկարում պատկերված տղամարդուն։ Մուլտ հերոսը պետք է լինի 3D, Pixar կամ Disney մուլտ հերոսի նման։ Հետևի ֆոնը թող լինի սպիտակ։ Так, մենք արդեն երրորդ հրահանգն ենք անում, տեսնենք մեր մոտ արդեն երկրորդ հրահանգի հետ ոնց է վարվում ChatGPT-ն, իսկ ChatGPT-ն դեռ աշխատում է։ Так, ու սենց պերսոնաժ արեց։ Նայեք, եթե ինչ-որ մի բան գեներացրել ենք ու չենք հավանում, մենք ինչ ենք անում, մենք delete ենք անում ու նորից ենք սեղմում, ուրեմն հետևյալն է։ Լավ, թող գեներացիա անի, դա ավելի մանրամասն ցույց կտամ, մեկ այսա մի քանի վայրկյանում անելու է։ Եթե ինչ-որ մի բան ձեր դուրը չի գալի, միանգամից, այսինքն այն չի, որ ակնկալում եք, որ պետք է ինքը գեներացիա անի, ուղղակի delete ենք անում, ինքը նորից կարելի ասել չմտածեց էլ, էլի, ասաց, դե հենա մի անգամ գեներացիա արել եմ, էլ ինչի երկրորդ անգամ անեմ։ Եկեք սենց կանենք, շատ հաճախ է սենց ի դեպ լինում հենց Google AI Studio-ում, delete ենք անում, ու սենց փոքրիկ, օրինակի համար փոքրիկ ինչ-որ փոփոխություն կարանք անենք, նույնիսկ սենց space տանք, օրինակ սենց այնքան որ մի բան ավելացնենք, որ ինքը իր սինտեքսը նենց է, որ եթե ինքը արել է մի բան, ինքը էլ չի մտածում, հա, որ մի հատ էլ քեզ նոր բան տամ։ Բայց երբ որ մենք մեր պրոմպտը մի քիչ փոխում ենք, ինքը հնարավոր է նոր բան գեներացիա անի։ Տեսեք, որ նույն նոր բան գեներացիա արեց։ Okay, կարա լինի։ Սա ես իմ մոտ download կանեմ, հետո սրա վրա էլի մենք աշխատելու ենք։ Ուրախ լինենք, որ նորից նույն նկարը չբերեց, մեկ-մեկ այն նկարը, որ տալիս ենք, որից պիտի օգտվի, մեկ էլ լրիվ նույնը բերում տալիս է, մտա ինքը գեներացրեց։ Ուրեմն սա արդեն GPT-ն է արել, իմ դեմքը հիշում եք, չեք հիշում իմ դեմքը, սա կհիշացնեմ իմ դեմքը, իմ դեմքը սենց է։ Հա, ստեղ երևի թե պլյուս մի 3-4 կիլո էլ ավելացա, եթե ոչ ավել, ու մի քիչ ոնց որ շատ առավոտ լուսո է, էլի, հենց հələ չեմ արթնացել, հələ սուրճ չեմ խմել, սենց վիճակ է իմ մոտ։ Բայց ունենք այն, ինչ ունենք, այսինքն ինչ է տեղի ունենում, ցանկացած տեսակի փոփոխություններ, որ մենք անում ենք, ինքը անում է ռեգեներացիա, այսինքն խոսքը վերաբերում է թե Google AI Studio-ին է վերաբերում և թե ChatGPT-ին է վերաբերվում, մի հատ հասկանանք, հա, գեներացիա, ռեգեներացիա, այդ իրանից ինչ է ներկայացնում։ Ուրեմն գեներացիա, երբ որ մենք, հա, զրոյից գեներացնում ենք ինչ-որ մի բան, այսինքն մենք զրոյից type ենք անում, զրոյից ինչ-որ մի հատ նոր կոնցեպտ ենք ուզում ստեղծենք։ Ռեգեներացիան, երբ որ մենք արդեն աշխատում ենք, հա, եղած պատկերների հետ։ Այս պահի դրությամբ, երբ որ մենք մեր դեմքը այստեղ հələ կարելի ասել հələ որ որոշակիորեն, հա, մեր դեմքն էր, արդեն ռեգեներացիա արեց ինքը, այսինքն ամեն անգամ, երբ որ մենք փոփոխություն ենք ուզում անենք լուսանկարում, ինքը զրոյից ամեն ինչը իր մոտ էլի ինքը ոնց որ հաշվարկում է, ինքը էլի ոնց որ Այնպես վիրտուալ իրականություն ա ստեղծում ու քո դրած պրոմպտի մեջ ինչ որ օրինակի համար օբյեկտ, ինքը տեղադրում է այդ սենց չակերտավոր, ասենք, հա, այդ վիրտուալ իրականության մեջ ու փորձում է այդտեղ արդեն ինքը այդ ամեն ինչը ստեղծի, այսինքն ճիշտ լուսավորություն դնի, փորձի կոնստանտ պահի պերսոնաժին, օրինակ, հա, տեսնում ենք, որ այստեղ ծառերն էլ ա ինքը նորից փորձել անել ու մի քիչ ռակուրսի տարբերություն ունենք։ Դա նրանից է, որ ինքը արդեն իր բազայում ինչ ինֆորմացիա ունի, ոնց որ սկսում է դրա վրա էլ աշխատել և ձեր նկարի վրա ինքը նորից աշխատում է։ Բայց արի ու տես, որ Google AI Studio-ում մի քիչ պատկերը ուրիշ է, որովհետև ինքը հենց աշխատում է կոնկրետ ոնց որ սենց սեգմենտավորված, հա, օրինակ ասել ենք, որ իրան պետք է մեր մոտ ստեղ լինի ակնոց, ինքը հենց ակնոցի վրա է ոնց որ թե աշխատել։ Так, ունենք սենց, ունենք սենց։ Հետևյալը կարանք անենք, եկեք մի հատ է փորձենք գեներացնել հենց cartoon պերսոնաժ, հենց որը որ հանձնարարությունը տվել ենք Google AI Studio-ին, նույնը նաև անենք հենց ստեղ։ Եկեք տեսնենք դրա հետ ինքը ոնց կաշխատի։ Թող ինքը աշխատի, մենք տեսնենք մեր մոտ ինչա կատարվում։ Так, ունենք այս պատկերը, բայց օրինակի համար մենք ուզում ենք շարունակենք այս նկարի հետ աշխատել, այս պերսոնաժի հետ աշխատել ու ինչ կարող ենք անել։ Մենք կարող ենք օրինակի համար տարբեր հանձնարարություններ տալ, օրինակի համար թե օրինակ կարանք ռակուրսը փոխենք, օրինակ կարանք որոշակի, հա, ինչ որ շարժում տանք իրան, այսինքն սենց ստատիկ, հա, ասես հիմա կոնկրետ մեր մոտ այս պերսոնաժը սենց եկել է պասպորտ սեղան, եկել է սենց նկարած, նկարը բերել է, որ իրա տա։ Բայց եթե մենք ուզում ենք իրան շարժեն, իրան որոշակի էմոցիա տանք, մենք շարունակում ենք հենց այս նույն չաթում իրա հետ աշխատելը։ Так, եկեք ես հիմա ստեղ run կտամ ու ասեմ ինչ ենք անում։ Պրոմպտը հետևյալն է։ Հիմա ուզում եմ, որ այս մուլտհերոսը ձեռքում լինի սպիտակ բաժակ և ուրախ դեմքի արտահայտություն։ Տեսնենք սրա հետ ոնց ինքը կաշխատի։ Խնդրեմ։ Ունենք նման տեսակի պատկեր։ Ես ամեն անգամ զարմանում եմ իրոք, այն որ ամեն անգամ զարմանում եմ Google AI Studio-ն ինչ արագությամբ է աշխատում։ Այն որ ես հասցրեցի պրոմպտը կարդամ, ինքը արդեն գեներացիա արա։ Մեր մոտ GPT-ն դեռ աշխատում է։ Արման ջան, մեր մոտ 2 րոպեից արդեն առաջին հարցը պատասխանն է։ Այս մի պերսոնաժին էլ նայենք, կարանք քիչ-քիչ գնանք։ Հա։ Չգիտեմ, ես ինձ նման է ժողովուրդի իրականում։ Ու Տենց ոչնչոց։ Էս էլ նենց չի, որ ինձ շատ նման է իրականում, բայց կարծում եմ, եթե մենք իրանց սովորացնենք, հա, ասենց տարբեր տեսակի նկարներ տանք, ինձ թվում է, միանշանակ պերսոնաժը շատ ավելի կոնստանտ կլինի ու այն բազայի վրա, հա, որ ինքը սովորելու է, դե չէ, ընդհանրապես նման չի արել, հա։ Հայացքն է պահել։ Հայացքն է պահել, արհամարհական հայացք է պահել։ Մի խոսքով, եթե տարբեր նկարներ տանք իրանց, ինձ թվում է, այսինքն տարբեր ռակուրսներ լինեն, տարբեր տեսակի լուսավորություններ լինի, իրա համար ավելի հասկանալի կլինի։ Բայց ինչևէ, ունենք նման տեսակի պերսոնաժ, ու եթե օրինակի համար ինչ-որ բան դուր չի գալի, կարող ենք նորից այս ամեն ինչը պրոմպտը նորից գրել, ու ինքը արդեն ամեն անգամ ավելի հետաքրքիր բան կարա առաջարկի։ Նենց որ կարող ենք հիմա անցնել հարց ու պատասխանին, հետո կանցնենք, կաշխատենք հենց Sora-ում։ Արման ջան, քո մոտ ունես հարցերը։ Так, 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 ունեմ հարցերը։ Ընդհանուր ստեղ տեղադրեմ։ Ոնց անենք, որ նկարի գեներացիայի ժամանակ մեր տված մոդելի դեմքը չփոխվի և ամենալավ AI գործիքը որն է ձեր կարծիքով, որ շատ ռեալիստիկ նկարներ է գեներացնում։ Так, կոնստանտության հետ կապված հետևյալն է, միանշանակ դա եթե համեմատություն ենք անում, հա, կոնկրետ LLM-ների հետ կապված, միանշանակ Google AI Studio-ն ինքը միշտ ավելի կոնստանտ է պահում պերսոնաժներին։ Ի դեպ, կխոսենք դասի Մյուս հատվածում նաև կխոսենք նաև diffusion մոդելներից, այսինքն Midjourney-ի մասին էլ ենք խոսելու։ Midjourney-ն էլ ունի բավականին լավ գործիքակազմ, որ պերսոնաժին ավելի կոնստանտ պահի։ Բայց եթե խոսքը վերաբերում է, ասենց ասեմ, ոչ այդքան պրոֆեսիոնալ աշխատանքին, միանշանակ դա Google AI Studio-ն է, որտեվ այս օրինակով տեսնում ենք, ու այս օրինակից էլ կարող ենք տեսնենք, որ պերսոնաժների հետ կապված մի քիչ շեղումներ ունենք ChatGPT-ի հետ կապված, հա։ Google AI Studio-ն շատ ավելի հետաքրքիր է աշխատում։ Մի հատ փոքր հավելում անեմ, մեր մասնակիցներից, ավելի ճիշտ մեր թիմից Արտակն է տենց շատ promote անում, նաև Seedream է, չինականներից, այդ TikTok-ի կամպանիայի մեծ լեզվական մոդելներից է Seedream-ը, ինքն էլ ահագին լավ պահում է այդ consistent character-ները, այսինքն երկուսն էլ կարաք նկատի ունենաք։ Ես հաճախ հագուստ կամ կոշիկ եմ տալիս GPT-ին և ասում եմ հագցնի մոդելին։ Միշտ շորի ու կոշիկի իրական պատկերները փոխվում են։ Նայեք, հետևյալն է պահը, ուրեմն ոնց է ինքը աշխատում, հա։ Ընդհանուր, կներեք, ընդհանուր AI-ը իրանից AI-ը ոնց է աշխատում, հա։ Ինքը ունի որոշակի բազա, հիմք ունի իրա վրա, և այդ հիմքի վրա, եթե մենք իրան տալիս ենք ինչ-որ մի բանի պատկեր ենք տալիս, հա, ինքը վերցնում է այդ ամեն ինչը, մի հատ անալիզ է անում այդ ամեն ինչը իրանից ինչ է ներկայացնում, ու համեմատության կարգով այն ինչ ունի իր բազայում, փորձում է մի հատ էլ ինտեգրի ձեր կոնցեպտի կամ ձեր նկարի մեջ։ Ինչը վերաբերվում է, եթե ձեր մոտ օրինակի համար կլինի կոշիկ, կլինի բրենդ, կլինի ինչ-որ մի ուրիշ բան, ինքը շատ հնարավոր է մոտիկացնի իր բազային, այսինքն իրան ավելի հասկանալի լինի, հա, ինքը ինչա գեներացիա անելու։ Եթե ինքը անելու է մի բան վատ, ինքը հաստատ չի անի դա։ Ինքը ավելի լավ կա, ինքը ավելի կողմը նրան, որ փորձի բերի այն դաշտ, որ համ ձեր համար է լավ, այսինքն ստացել եք այն ինչը, որ դուք ուզում եք, համ իր համար է լավ։ Եթե հնարավորություն կա, օրինակի համար, հա, տարբեր կողմերից լուսանկար տրամադրել իրան ու մի հատ իրա մեջ ուղարկել, այսինքն օրինակի համար, հա, նույն կոշիկը ունենք, եթե հնարավորություն ունենք այդ կոշիկը տարբեր ռակուրսներով մի հատ տեղադրենք ընդհանուր օրինակի համար, հա, ասենց չաթում, օրինակ մի 4-5 հատ նկար գցենք, տանք ինքը, որ գեներացիա անի, որ ինքը հասկանա, մի հատ դուք էլ տեսեք, ինքը ոնց է պատկերացնում։ Շատ հնարավոր ինքը որոշակի փոփոխություններով այդ ամեն ինչը պատկերացնում կամ իր մոդելի մեջ է պատկերացնում։ Այսինքն մի հատ դուք համոզվեք, այդ մոդելը ինքը աշխատում է հենց GPT-ում, եթե չի աշխատում GPT-ում, կարող եք փորձել Google AI Studio-ում, ի դեպ ասեմ, Google AI Studio-ն մի փոքր ավելի լավ է աշխատում նման տեսակի խնդիրների հետ։ Եվ Google AI Studio-ում դուք կարող եք օրինակ տարբեր տեսակի, հա, օրինակի համար ստեղ ես ուղղակի պրոմպտ եմ արել, հա, որ, չգիտեմ, ակնոց ավելացնի։ Դուք կարող եք նաև ստեղ ակնոց ավելացնել, հենց բրենդը, հա, նկարը, ավելացնել ստեղ մի քանի լուսանկարներից լինի ձեր պրոմպտը։ Ուղարկել իրան ու տեսնեք ոնց է այնտեղ աշխատում։ GPT-ն մի քիչ ավելի պատասխանենք։ GPT-ն մի փոքր ավելի թերի է, էլի, այդ պահով աշխատում։ Так, так, так։ Մեկ էլ մի հատ փոքր տեխնիկական բան, այն ձախ հատվածի եռանկյունիկների կարաս սեղմես, որ հարցին որ պատասխանես, որ հետո հեշտ կողմնորոշվենք։ Okay, okay։ Ինձ մոտ չգիտես ինչու, այսպիսի առաջադրանք տալը անգամ AI-ին վիզուալիզացիա, վիզուալ կոնտենտի ստեղծում շատ ավելի դժվար է ստացվում, քան տեխնիկական առաջադրանքները դրա միջոցով կատարելը։ Թվային տվյալներ։ Այստեղ հարց չէր, փաստ էինք արձանագրում։ Առհասարակ դե վիզուալներն էլ իրենց առանձնահատկությունները ունեն։ Այսինքն այսօր ի դեպ Արմենը ձեզ կառուցվածքի մասով կետեր կպատմի։ Ես ձեզ խորհուրդ կտամ անպայման դուք դրա վրա ուշադրություն դարձնեք, որովհետև այդ դետալները եթե ներառեք, ավելի տենց ձեր ուզած նկարներ կստանաք։ Ես այս փորձեմ այս մեկնաբանությունը շատ արագ մի բան պատասխան տամ։ Ուրեմն ժողովուրդ ջան, հետևյալն է, մենք բոլորս հիմա սովորենք, հա, օրինակի համար Photoshop-ով աշխատել, չգիտեմ, After Effects-ով, մի խոսքով ծրագրերով սովորենք աշխատել։ Ու ստեղ ունենք մի հատ շատ կարևոր բան, որ AI-ը դա ծրագիր չի, որպես այդպիսին, հա, որտեղ մենք մինչև այդ մոտեցում ունենք, եթե մենք մի բան անում ենք, մեր արածը դա կանխատեսելի է։ AI-ի պարագայում կանխատեսելի չի ընդհանրապես։ Ստեղ ավելի շատ ինքը քիմիական փորձեր են, հա, մենք տարբեր նյութեր խառնում ենք իրար ու ստանում ենք մի բան, որը մինչև այդ չենք ստացել։ Նենց որ AI-ի հետ կապված աշխատանքներ, կոնկրետ վիզուալների հետ կապված, անընդհատ ու անընդհատ փորձարկումներ ու ամեն անգամ գտնել այն պրոմպտի ձևը, որը որ դուք կարող եք իր հետ աշխատել։ Նկարների համար էլ անգլերեն պրոմպտ ցանկալի։ Եթե խոսքը վերաբերում է LLM-ներին, ոչ։ Հայերեն հանգիստ կարող եք իր հետ շփվել։ Հետևյալն է, այո, ձեզ են պատկանում, մի հատ կարդամ, իրանց գեներացրած նկարները մեզ են պատկանում, հետևյալն է, այո, ձեզ են պատկանում եւ պատկանում են, կարելի ասել, բոլորին, ովքեր որ կարող են դրանից օգտվել։ Հետևյալն է, երկուսն էլ են անվճար, Google AI Studio-ն անվճար է, այնտեղ հնարավորություն կա, եթե օրինակի համար մեկ չաթի ընթացքում 38000 թոքեն է, եթե չեմ սխալվում, եթե դա լրանում է, դուք կարող եք մի հատ refresh անել, այսինքն ուրիշ չաթ բացել ու այդ չաթում նորից շարունակել։ Խոսքը եթե վերաբերվում է ChatGPT-ին, օրվա ընթացքում 3 նկարի գեներացիայի հնարավորություն ունենք, որն ավելի ռեալիստիկ նկարներ ստեղծում, ինչ գործիք խորհուրդ կտաք, նու ոնց որ թե այս հարցին էլ ենք պատասխանել, չէ՞, մենք ամենասկզբից պատասխանեցինք։ Հա, հա, հիշեցնեմ, կարանք շարունակենք։ Google AI Դե Studio։ բանն է, Google AI Studio, նո, բանն են Google AI Studio-ում ու Seedream-ը խորհուրդ տվեցինք։ Այո, այո։ Անցնենք առաջ, անցնենք առաջ ու այն ամենահետաքրքիր պահերից ենք եկել, ուրեմն ժողովուրդ ջան, հետևյալն է, եթե դուք ունեք ամսական փաթեթ 20 դոլարի շրջանակներում, դուք միանշանակ եւս կարող եք օգտագործել Sora-ն։ Sora-ն օգտագործելու համար, այսինքն չենք սահմանափակում, հա, ChatGPT-ում մեր գեներացիաները, մենք գեներացիաներ կարանք անենք հենց Sora-ի կայքում։ Sora-ի կայքը հետևյալն է՝ sora.chatgpt.com, ու կարծում եմ դժվար չի լինի այդ ամեն ինչը գտնել։ Ձեր ակաունտը կբացեք ու կարանք սկսենք աշխատելը։ Իրանից ինչ է ներկայացնում Sora-ն, հետևյալն է, ստեղ ոնց որ կարելի ասել օրվա mood board-ն է, հա, իրանից ներկայացնում, ստեղ տարբեր տեսակի AI արտիստներ տեղադրում են, publish են անում, հա, տեղադրում են իրանց նկարները, ի դեպ կարող եք տեսնել, նայել ինչը ոնց է գեներացված, ինչ որ բան հավանեք, չհավանեք ու կարող եք ստեղ նույնիսկ տեսնել ինչ պրոմպտով է ինքը աշխատել։ Պրոմպտերի կառուցվածքի մասին մի փոքր ուշ կզրուցենք։ Եկեք տեսնենք այս ամեն ինչը ինչ գործիք է իրանից, հա, իրականում ներկայացնում։ Ուրեմն, քանի որ Sora-ն LLM հիմքի վրա է, մենք իր հետ կարանք նույն ձևի շփվենք, ոնց որ շփվում ենք, հա, նույն ChatGPT-ում, բայց ավելի կոնկրետացնենք մեր պատկերացումը, հա, մեր սինտեքսում ավելի կենտրոնացնենք նրա վրա, թե մենք ինչ ենք ուզում վիզուալ կոնտենտ, ինչ վիզուալ կոնտենտ ենք ուզում ստանալ։ Եվ ստեղ ունենք շատ հետաքրքիր մի գործիք, որը ի տարբերություն ուրիշ գործիքներում կարելի ասել բացակայում է։ Դա այն է, որ ինքը կարող է որոշակի տեսակի, հա, research-ներ անել, ինքը կարող է որոշակի դատողություններ անել, սենց ասեմ, հա։ Այսինքն պատկերացնենք, որ մենք տալիս ենք կոնցեպտի հրահանգ ինչ որ մի հատ լավ դիզայների, հա, որ ինքը պետք է տարբեր տեսակի քեյսեր անի, տարբեր տեսակի գործողություններ անի։ Ուրեմն այստեղ ունեմ մի հատ prompt, եկեք ես հիմա այս prompt-ը ուղարկեմ ստեղ ու մի հատ էլ կխոսենք նաև այս ընդհանուր գործիքակազմից, հա, տեսակ չէ, որտեղ դրեցինք prompt-ը, prompt-ը գրում ենք ստեղ, եթե նկարներ ենք ուզում ավելացնել, սխմում ենք ստեղ, choose from library, ստեղ արդեն այն նկարներն են լինելու, որոնք որ մենք արդեն տեղադրել ենք, upload from device, այսինքն դրանք այն նկարներն են լինելու, որոնք որ գտնվում են մեր համակարգչում, սխմում ենք ստեղ ու upload ենք անում։ Այս պարագայում մենք ուղղակի իրեն հրահանգ կտանք, ես եկեք հրահանգը տամ, գիտեմ էլի, որ ինքը լավ երկար է աշխատելու ու մի քիչ էստեղից էլ կխոսենք մինչև ինքը կատարի մեր հրահանգը։ Ստեղ explore բաժինն է, մենք տեսնում ենք ստեղ, հա, տարբեր տեսակի AI արտիստների աշխատանքները, ստեղ նկարներն են։ Այս մեր գեներացրած նկարներն են, չէ՞։ Չէ, սա մեր գեներացրած նկարները չեն, սա հենց AI արտիստների կողմից, հա, այսինքն սովորական մարդկանց, ովքեր որ գեներացրել են, իրանց աշխատանքներն են, սա վիդեոներն են։ Հա, այսինքն explore բաժնում այդ տարատեսակ միքսված բաներ ա, թե նկարներ, թե վիդեոներ, հետո արդեն իրա տակ առանձնացված։ Այո, այո։ Ստեղ թոփերն են։ Թոփը հետևյալն է, ինքը 24 ժամը մեկ թարմացնում է ու լավագույն, հա, արձագանքներ ստացած, հետաքրքրություն առաջացրած տարբեր տեսակի կոնտենտներն են, լայքածները, այսինքն սրանք այն աշխատանքներն են լինելու, որոնք որ մենք ենք լայքը։ Ի դեպ ասեմ, հա, այսինքն այս explore բաժինը իրականում ինքը շատ հետաքրքիր բաժին է, օրինակ կարակ օրվա ընթացքում բացեք, եթե նույնիսկ չեք գեներացնում, հա, կարակ բացեք, տեսնեք ով ինչ է գեներացրել, եթե հավանեք, մի հատ լայքեք, որ ձեր մոտ լինի, ասեք, հա, լավ, հեսա հասնեմ տուն, մի հատ սենց երեկոյան ժամ լինի, ես իմ թեյը կամ սուրճը դնեմ ու սկսեմ մի բան հենց հետաքրքիր գեներացնել, հենց որ շատ լավ բաժին է իրականում Explore-ը ու ասեմ հետևյալը, եթե վերցնում ենք, հա, որպես AI արտիստի աշխատանք, հիմնականում AI արտիստի աշխատանքի 90%-ը հենց հետազոտություններն է։ Так, ուրեմն ինչ ունենք։ Պրոմպտը հետևյալն էր։ Ես ուզում եմ, որ դու պատահականության սկզբունքով ընտրես տարբեր տեսակի աֆրիկյան վայրի կենդանիների և խառնես իրար, ստանալով նոր կենդանու տեսակ։ Հարկավոր է ստեղծել լուսանկար, որը կլինի շատ ֆոտոռեալիստիկ։ Այսինքն մենք տվեցինք իրան հանձնարարություն, ու այդ հանձնարարությունը ինքը կատարեց։ Այսինքն մենք չդրեցինք, հա, կոնկրետ այս տարբերակը ինքը այդքան հետաքրքիր չի ստացվել, բայց այս տարբերակը բավականին հետաքրքիր է ստացվել, այսինքն այստեղ նույնիսկ ինքը մի քանի տեսակ է խառնել։ Ինքը կատարեց աշխատանք, ինքը մենք իրան չասեցինք, հա, ուրեմն ռնգեղջյուրից վերցնում ես այս հատվածը, առյուծից վերցնում ես այս հատվածը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մենք իրեն տվեցինք հանձնարարություն, որ ինքը այդ հանձնարարությունը կատարի։ Այսինքն ինքը ման եկավ իրա հիմքում ինչ նկարներ ա ընկած, ու ինքը research արեց, ինքը առաջարկեց, դրեց, մի խոսքով, մեզ արդեն սենց պատրաստի արդեն բազա տվեց։ Ու կարող ենք հետևյալ մի հատ էլ պրոմպտ անել։ Ի դեպ ասեմ, որ ստեղ ունենք հնարավորություն, հա, aspect ratio-ի, հետևյալն է, եկեք ես պրոմպտը ուղարկեմ, որ շատ չսպասենք։ Ուրեմն հետևյալն է, ստեղ ունենք aspect ratio, իրանից ինչ է ներկայացնում ինքը, դա նկարի կողմերի հարաբերակցությունն է մեկը մյուսին։ Կոնկրետ հետևյալն է, Sora-ն մեզ տրամադրում է հետևյալ հարաբերակցությունը՝ 3-ը 2-ի, 1-ը 1-ի և 2-ը 3-ի։ Եվ բացի դրանից մենք ունենք ստեղ հնարավորություն, հա, մեզ քանի տեսակի վարիացիա ինքը կարող ապահովի, հա, օրինակի համար 2 կամ 1 տեսակի վարիացիա։ Հիմա տվել ենք 2 տեսակի, որ թեկուզ լավից վատից մի բան ընտրենք։ Ի դեպ կարող ենք նման տեսակի առաջադրանք տալ նաև, ինչու ոչ նաև Google AI Studio-ին, բայց եկեք մի հատ պրոմպտը ասեմ ինչա, որ կարծում եմ կսպասեք, հետաքրքիր կլինի ինչ ենք անելու էլ, ես պրոմպտը որ ուղարկել եմ արդեն ChatGPT-ին։ Ուրեմն ստեղ մեր մոտ հիմա տեսնում ենք պրոցեսը արդեն սկսվել է։ Ուրեմն հետևյալ պրոմպտն ա եղել. ստեղծի լուսանկար, որտեղ Jim Carrey-ն, Snoop Dogg-ը, Mr. Bean-ը հանգստանում են լողափին և նրանք հագած կլինեն Disney-ի հերոսների շորերով։ Տեսնենք հիմա այս ամեն ինչի հետ ոնց է ինքը աշխատելու, այսինքն ստեղ ունենք, հա, սենց տարբեր տեսակի research-ներ պետք է ինքը անի, այսինքն մի հատ պետք է հասկանա Jim Carrey-ին, մի հատ պետք է ինքը գտնի Snoop Dogg-ի նկարները, մի հատ Mr. Bean-ից նկարներ, իրանց տեղադրի լողափում ու մի հատ էլ հələ այդ ամեն ինչը հերիք չի, մի հատ էլ Disney-ի շորերով։ Բավականին բարդ է էլի այդ ամեն ինչը անել ու նման տեսակի մոդելների ամենամեծ պլյուսը հենց դա է, որ իրանք կարան տենց տարբեր տեղեր research-ներ անեն ու դրա հետ աշխատեմ։ Հետաքրքիր է, այս պրոմպտի հետ ոնց կաշխատի Google AI Studio-ն։ Արման ջան, զուգահեռ մեր մասնակիցներից մեկը բան Seedream-ով գեներացրեց այդ նկարը։ Հա։ Կարաս աչքի անցկացնես։ Անուշն էլ գրել է ոնց որ հակագազով առյուծ լինի։ Ստեղ մեր մոտ չաթում ուրախ է անցնում։ Так, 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 так։ Չաթում կա, ես չտեսա։ Հա, Zoom-ի չաթում է։ Եկեք մի հատ դա էլ անենք հենց, դա էլ անենք Google AI Studio-ում, տեսնենք ոնց կաշխատի։ Ես նորից հիշեցնեմ, որ եթե մասնավորապես այս գործիքների մասին հարցեր ունեք, անպայման գրեք, որովհետև հեսա մի 15 րոպեից էլի ունենալու ենք հարց ու պատասխան։ Ի դեպ, այս նկարների մասին հələ մենք շփվելու ենք, այս խոսելու ենք այս նկարների հետ կապված, հա։ Ի դեպ, հենց այնպես չենք արել այս նկարների գեներացիան, այսինքն մի հատ սենց վիճակով, մի հատ սենց վիճակով, սենց մի քիչ սենց suspense պահենք, հա, այդ պահովը ինչ որ հետաքրքիր բան ա լինելու։ Նենց որ դուք եք կարաք հիմա նման տեսակի մի հատ փորձարկում անեք, մինչև գեներացիաները մեր ստեղ մոտ պատրաստվում են, ահա, ունենք։ Դե լավ, էլի այ Google AI Studio-ից ինչ արագ ես աշխատում դու։ Так, ունենք նման տեսակի պատկեր, ստեղ մի քիչ պերսոնաժները մեր մոտ այդքան է ոնց որ թե այդքան է նման չեն իրանց, այսինքն Jim Carrey-ն մի քիչ այդքան Jim Carrey չի, բայց Mr. Bean-ը լավ, օքեյ։ Snoop Dogg-ը, օքեյ։ Լողափին են, լողափին են։ Լավ, եկեք մի հատ վերադառնանք մենք Sora, տեսնենք մեր մոտ ստեղ ինչ է սպասվում։ Տեսնում եք ինչ պատկեր ունենք։ Արեց, արեց։ Այսինքն շատ մեծ պլյուս է սա իրականում, հա, որ թե research-ը իրա, թե ոնց է ինքը այդ ամեն ինչը պատկերացնում, թե ինչքան կոնստանտ է պահե պերսոնաժներին։ Այս պարագայում, նայեք, երբ որ մենք աշխատեցինք Sora-յում, ի դեպ ասեմ, նկարների resolution-ն էլ բավականին հետաքրքիր է, ավելի լավ որակ է, քան թե Google AI Studio-ում։ Եկեք մի հատ ստեղ Google AI Studio-ն նայենք։ Ստեղ տեսնում ենք, որ պերսոնաժները այդքան էլ կոնստանտ չեն։ Իսկ Sora-ում բավականին կոնստանտ են, այսինքն այն պերսոնաժներն են, որոնք որ մենք ակնկալում ենք տեսնենք իրականում։ Շատ կարևոր մի պահ կա, ժողովուրդ, ուրեմն հետևյալն է, հա, մենք նայում ենք, հա, ասում ենք, լավ, երկուսն էլ LLM են, երկուսն էլ նկարներ են գեներացիա անում, ինչի ընտրենք Sora-ն կամ ինչի ընտրենք Google AI Studio-ն, հա, իրանք, նու, առաջին հայացքից իրականում նույն գործողությունն են անում, բայց իրականում չէ։ Հետևյալն է, անընդհատ նու կախված է ձեր պրոյեկտից, հա, ինչ պրոյեկտի վրա եք աշխատում։ Սենց թե նենց, ճիշտ է, երկուսն էլ LLM են, երկուսն էլ նկարներ են գեներացնում, բայց տարբեր հիմքեր ունեն իրանք և տարբեր աշխատանքային մոտեցում ունեն իրանք։ Նենց որ փորձարկումներ պետք է արվի, նենց որ պետք է տեսնեք ձեր նախագծի համար, հա, որ պրոյեկտ, որ գործիքն է ավելի հարմար։ Ստեղ գեներացրեցինք, ստեղ գեներացրեցինք։ Կարծում եմ, այսքանը լրիվ բավարար կլինի, հա, որ ընդհանուր պատկերացում կազմեք, ոնց կարելի է աշխատել, հա, հենց Sora-ի ներսում, ինչ գործիք է կազմում ինքը իրանից, ինքը իրանի, ինչ գործիք է կազմել, ինչ գործիքակազմ կա իրա մեջ։ Մի խոսքով, եթե ունենք հարց ու պատասխան, Անահիտ ջան, կարող ենք անցնել հարց ու պատասխաններին։ Այս պահին երկու հարց ունենք, դրանց կարող ենք պատասխանել, ու Sora-ի մասով իրական մի բան եմ ուզում ավելացնել, սովորաբար մարդիկ ChatGPT բաժանորդագրություն են ունենում, բայց տենց չեն ֆիքսում, որ դրա հետ կա Sora, այնպես որ հիմա հիշեք, եթե ամսական ինչ-որ գումար տալիս եք ChatGPT-ին, անպայման մտեք Sora-ն փորձարկեք։ Հա, եթե չեմ սխալվում, ամենասկզբից ոնց որ ասեցի, բայց հա, ժողովուրդ ջան, չենք սահմանափակվում GPT-ով, հա, GPT-ն ինքը շատ լավ գործիք է։ Եթե ունենք GPT, հենց օրինակի համար, հա, 20 դոլարանոց ամսական փաթեթը դուք ձեռք եք բերել արդեն, դուք կարող եք հանգիստ օգտվել Sora-ից։ Ի դեպ ասեմ, ես մի քիչ sense երկարացնեմ, ժողովուրդ, դուք հարցեր տվեք, էլի։ Ի դեպ ասեմ, ուրեմն հաշվարկը ոնց է արվում։ Սկսեցին հարցերը, շատ լավ է։ Ինչքան շատ հարց տաք, այդքան լավ։ Հետևյալն է, հաշվարկը ոնց է արվում, հա, քանի հատ նկար կարանք գեներացնենք։ Հետևյալն է, եթե ունենք 20 դոլարի ամսական փաթեթ, 20 դոլարի ամսական փաթեթը հետևյալն է, Sora-ում, նու, Sora-ն ի սկզբանե, ոնց որ ինքը ստեղծված է վիդեոների գեներացիայի հետ կապ, վիդեոների գեներացիայի համար է ստեղծված։ Եվ իր հաշվարկն էլ արվում է հենց ոնց որ, նու, կոպիտ հաշվարկով, հա, կադրերի քանակով։ Այսինքն 1500 կադր մենք կարող ենք գեներացիա անել, եթե ունենք 20 դոլարանոց փաթեթը։ Ինչ է նշանակում 1500 կադր, այսինքն նույն 1500 նկարի գեներացիայի հնարավորություն ունենք անելու։ Ահա, հարցերը սկսեցին։ Ահա։ Ինչից սկսենք, սրանից եկեք սկսենք։ Արման ջան, շատ լավ է, որ միացել եք Այքես բանի թիմին։ Շատ շնորհակալություն։ All Soran որն է, 1500 կադր չլսեցի, ամսականն է։ Այո, ուրեմն հետևյալն է, All Soran, ուրեմն ունենք ստեղ Sora-ի նոր վերսիան, սա Sora 2-ն է, այդ այն Sora-ն է, որ Instagram-ներում, TikTok-ներում անընդհատ պտտվում է։ Հետևյալն է, Sora 2-ը հասանելի չի Հայաստանում, եւ պետք է ունենաք, այսինքն Ամերիկայից ամերիկյան account պետք է ունենաք, որ կարողանաք օգտվել Sora 2-ից։ Եկեք լավ, փորձեցի դա ասեմ, եւ 1500 կադր, այո, 1500 կադրը դա վիդեոյի գեներացիաների համար է։ Ի դեպ ասեմ, որ վիդեոները կարող եք գեներացիա անել, եթե ուզում եք վիդեո գեներացիա անել, ստեղ image-ին տեսնում ենք, սխմում ենք վիդեո ու գեներացիա ենք անում վիդեոները։ Բայց վիդեոների մասով մենք ավելի շատ սենց խորացված խոսելու ենք, մի հատ ուրիշ լավ գործիքով ենք այդ վիդեոները գեներացիա անելու, բայց թեթևակի կանցնենք նաև ստեղով, զուտ ոնց ենք անելու պրոմպտինգը, գեներացիա չենք անի, որտեվ հնարավոր է բավականին երկար տևի, ես չեմ ուզում չհաշվեմ այդ ժամանակը, 1500 կադրը, այո, այսինքն այդքանի վիդեո եւ այդքանի նկար կարող եք գեներացնել։ Image to GIF անվճար տարբերակ կարող եք հուշել, շնորհակալություն։ Image to GIF, GIF-ը, եթե չեմ սխալվում, դա նկարի շարժական վիճակն է, հա, ինքը կարելի ասել նկար է, ուղղակի մեջը տարբեր տեսակի կադրեր է պարունակում։ Image to GIF, անկեղծ ասած, մի քիչ չպատկերացրեցի ինչի մասին էր, եթե հնարավոր է, մյուս հարցին ավելի մանրակրկիտ, հա, խնդրեմ ես, մի քիչ բացենք, հա, չակերտները, որ փորձեմ պատասխանեմ։ Եթե ունեմ անվճար մեկ ամսով ChatGPT Plus, կարող եմ Sora-ում վիդեո գեներացնել։ Եթե գիտեք ոնց կարելի է ChatGPT Plus ու անվճար, ինձ էլ ասեք, ես էլ իմանամ, որտեղ ChatGPT Plus-ը դա արդեն վճարովի փաթեթն է, ամսական փաթեթն է, 20 դոլար, եթե չեմ սխալվում։ Այո, կարող եք այդ պարագայում գեներացիա անել Sora-ում, մտնում եք sora.chatgpt.com ու սկսում եք գեներացիաները անել։ Բա CGI համար ինչ կառաջարկեք։ CGI համար շատ լավ բաներ կարամ առաջարկեմ, օրինակի համար After Effects կարամ առաջարկեմ, 3ds Max կարամ առաջարկեմ, Unreal Engine կարամ առաջարկեմ, Cinema 4D, բայց դրա մասին հաջորդ դասին։ Так, ինչպես կարող ենք պատրաստել ԱԲ մոդել, ով կնկարահանվի հոլովակներում և կասի խոսակցական տեքստեր ձայնով։ Ну, սրա մասին հետևյալն է։ Սա այս հարցի պատասխանը ոնց որ ընթացքում դասի ընթացքում էլ ենք ունենալու, եկեք էսի սենց մտքի մեջ պահենք, որտեվ սրա մասին ընթացքում կխոսենք։ Так, մոնտաժի համար որ AI գործիքն եք առաջարկում։ Ну, մոնտաժը ինքը իրանից չի ներկայացնում որպես տեսակ, որպես այդպիսին, հա, AI, մոնտաժի համար կան տարբեր տեսակի ծրագրեր։ AI-ը դրա հետ մոնտաժի հետ կապված մի քիչ տարբեր բաներ են իրանք։ Մոնտաժի հետ կապված կարող եք սովորել նույն Premiere, օրինակի համար Premiere-ով էդիտինգները անել։ Так, եթե հեռախոսով ChatGPT app-ով ենք օգտվում, ինչպես Sora-ն միացնենք։ Հետևյալն է, նույն մի հատ սենց օրինակ ձեզ բերեմ, որ ձեր համար մի հատ լրիվ պատկերացնենք, հա, այս ամեն ինչը իրանից ինչ է ներկայացնում։ Հետևյալն է, պատկերացնենք, հա, օրինակի համար, մեքենաների օրինակով ձեզ ասեմ, որ դուք պատկերացնեք իրանից ինչ է ներկայացնում։ Օրինակի համար, հա, BMW-ն արտադրում է ինչ-որ, ինքը ունի նաև առանձին արտադրամաս, որտեղ որ պատրաստում են մարտկոցները, հա, մատորները, ասենց հայերեն ասած մատորները։ Հիմա ուրիշ մեքենա, կարանք դնենք այդ մատորը իրա վրա, օրինակի համար Volkswagen-ի վրա, ինքը արտաքինից լինի Volkswagen, բայց իրա մեջ լինի BMW-ի մատորը։ Բայց BMW-ն էլ ունի առանձին համ իրա մատորը, համ իրա մեքենան։ Հիմա, երբ որ խոսում ենք Sora-ից, Sora-ն դա հենց BMW-ն է, իրա BMW-ի մատորով։ Ինչը որ ասում ենք ChatGPT-ն, ChatGPT-ն էլ մի քիչ արտաքնապես ուրիշ է, բայց իրա մեջ BMW-ի այդ մատորն է, հա, Sora-ի մատորն է դրած։ Այսինքն, եթե ուզում ենք նկարներ գեներացնենք, հենց հանգիստ կարանք բացենք, գեներացիա անենք ChatGPT-ում։ Հանայի ջան։ Արմեն ջան, նախորդ հարցի մասով եմ ուզում մի փոքր հավելում անեմ մոնտաժի հետ կապված։ Իրականում, հա, ոնց ասեցիր, ինքը տենց առանձին գործառույթ է իհարկե, բայց մի հատ գործիք կա, ես էլ էս վերջերս տենց թեստավորել էի, Opus Clip, ես բանում պատասխանում դրեցի հղումը, եթե հետաքրքիր է, կարաք գնաք փորձարկեք։ Ինքը այս պահին հայերեն վիդեոների հետ շատ լավ չի աշխատում, բայց անգլերեն վիդեոները ինքը ավտոմատ հասկանում է, որ մասերն են տենց շատ հետաքրքիր, մոնտաժ է անում, տենց կպցնում, կտրտում, օրինակ ռիլեր է սարքում, կարաք փորձարկեք, շատ օգտակար է։ Մեկ էլ առաջարկվել էր այնտեղ CapCut-ը, որի մեջ էլի ահագին խելացի խմբագրումների հնարավորություն կա։ Ну, ես մի քիչ ավելի պրոֆեսիոնալ գործիքներով եմ աշխատում, հավանաբար այդ պահով ես մի քիչ այտենց սիրողական պահերը, հա, այդքան լավ չեմ տիրապետում, բայց հա, եթե զուտ կտրտելն է, հա, սալատ անելն է, հա, Ոչ վիզուալիստներս յոլա ենք գնում տենց։ Հա, եթե զուտ կտրտելու պահն է, հա, օքեյ, CapCut-ը լրիվ օքեյ է։ Так, որ գցում եմ նկարը, տալիս prompt Sora-ում, ասում է remix, հետո username է ուզում ու էլ չի աշխատում։ Ինչն եմ սխալ անում։ Так, ուրեմն remix-ը հետևյալն է, երբ որ դուք որոշակի փոփոխություններ եք անում արդեն նկարի վրա։ Այսինքն հետևյալն է պահը։ Так։ Հավանաբար նման տեսակի, հա, գործիքի մասին է խոսքը։ Ստեղ արդեն սենց ենք անում ու ստեղ արդեն գրում ենք prompt-ը, օրինակ, հա, ինչ ենք ուզում ստեղ փոխենք։ Ինչը վերաբերում է username-ին, հավանաբար անվճար վերսիայով եք աշխատում, կարծում եմ, դրա համար երևի թե username-ը ուզում, այսինքն հաստատված գրանցումը լինի։ Կարծում եմ էդ է պահը։ Անահիտ ջան, եթե հավելում ունես կոնկրետ սրա հետ կապված, Իմ հասկանալով username-ի հետ կապված։ Հա, ես մտածում եմ, որ չգրանցված վիճակում եք այդ փորձում, ինքը default-ով remix-ն է առաջարկում, մի հատ փորձեք account-ի մեջ մտնել, հետո արդեն Արմանի նշած քայլերով գեներացնել։ Հավանաբար այդ պահն է։ Image to GIF նկատի ունեի գործիք, որի միջոցով տրված լուսանկարի հիման վրա կսարքվի շարժական GIF կամ կարճ վիդեո։ Հասկացա։ Ну, կարծում եմ հետևյալն է, image to GIF որպես այդպիսին նման տեսակի բան չունենք, այսինքն ունենք նկար, որի վրա մենք կարանք հիմնվենք եւ վիդեո գեներացիա անենք։ Դրանից հետո, ինչը որ մենք գեներացիա ենք արել, մենք կարանք տարբեր տեսակի, կարծում եմ, օնլայն հարթակները կլինեն, որտեղ որ օրինակի համար MP4 ֆորմատի վիդեոն հնարավորություն կունենանք ֆորմատավորելու GIF, այսինքն ոչ թե նկարը միանգամից GIF, այսինքն նկար, հետո այդ նկարից գեներացնում ենք վիդեո եւ նոր դրանից հետո արդեն օնլայն հարթակներում, օրինակի համար կարող ենք research անել, հա, նույն Google-ով, օրինակի համար MP4 to GIF online, չգիտեմ, online converter, ու ինքը հաստատ կբերի տարբեր տեսակի գործիքներ օնլայն ու բավականին շատ ու կարծում եմ նաև անվճար։ Так, սա էլ պատասխանեցինք։ Sora ChatGPT-ում կարող ենք նկարից տեսահոլովակ գեներացնել։ Հետևյալն է, Sora-ում կարող եք գեներացնել, ChatGPT-ն դա հարթակ է, հա, ասենց ասենք, գործիք է, որտեղ մենք կարողանում ենք շփվել, քննարկումներ ունենանք, եթե ուզում ենք նկարից վիդեո գեներացիա անել, այո, դա անում ենք արդեն Sora-ում, ChatGPT-ում չենք անում։ Դե ինչ, հարցերը այսքանն էր։ Քանզի հարցերը պատասխանված են, ես առաջարկում եմ արդեն գնանք մեր 10 րոպեանոց դադարին, հետո վերադառնանք ու արդեն դասի երկրորդ մասին անդրադառնանք։ Էլա ջան, խնդրեմ քո հետ հաշվարկը միացնես, Արման ջան, դու անջատես քո էկրանը։ Վերադառնում ենք 10 րոպեից, հենց ժամանակը պրծնի, հետ եկեք, որ շարունակենք։ Մերսի շատ։